Ողջույն գործար ալիքի սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, գործար ալիքի եթերում կրկին անդրադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին եւ այսօրվա իմ հյուրն է Վահագն Ոսկանյանը։ Ողջույն Վահագ։ Ողջույն։ Շնորհակալ եմ շատ հյուրընկալվելու համար եւ շնորհակալություն առաջիկա հետաքրքիր զրույցի համար։ Մինչեւ զրույցը սկսելը մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին տեղեկացնեմ, որ Վահագը հանդիսանում է Armtech Impact Venture-ային ֆոնդի հիմնադիրը, հայաստանյան Օքսֆորդի շրջանավարտների ակումբի անդամ, որոնց մասին մենք մեր հաղորդումների ժամանակ բավականին անդրադարձ կատարել ենք, եւ Երևան Business School-ի բիզնես դպրոցի հիմնադիրը։ Բավականին այսպես ոլորտները եւ լայն են, բայց միևնույն ժամանակ հիմնական ուղղվածություն ունեն։ Մինչեւ հիմնական թեմաներին անցնելը Վահագն մի փոքր կներկայացնեք ձեր կրթական henքը ու նաեւ ոնց եք հետո որոշել, որ պետք է ընտրեք այս հետաքրքիր ուղղությունը եւ արդեն շարունակությունը այստեղ սկսել։ Շնորհակալություն հրավերի համար։ Սիրով։ Կրթական ուղղությունը սկսել եմ որպես ինժեներ տնտեսագետ, Ժողովրդի տնտեսության ինստիտուտի տնտեսագիտական կիբեռնետիկան։ Հետո 20 տարի հետո որոշել եմ շարունակել կրթությունս Օքսֆորդի համալսարանում Said Business դպրոցում, ընտրելով մասնագիտություն, որը եթե թարգմանենք կստացվի մեգա պրոյեկտների կառավարում։ Նպատակ կար հասկանալ, թե ինչով են այդ մեգա պրոյեկտները տարբերվում սովորական պրոյեկտներից եւ ինչ մոտեցումներ պետք է կիրառել, որտեվ թե մեծ թե փոքր երկրների համար դրանք կարող է ճակատագրական լինել, նամանավանդ մերպես երկրի համար։ Շատ լավ, Վահագն, քանի որ այս հարցը Օքսֆորդի ակումբի շրջանավարտների նախորդ հյուրերին էլ եմ ուղղել, ո՞նց եք որոշել, որ հենց պետք է Օքսֆորդը լինի։ Ինչու վերջ-վերջո գոյություն ունեն նաև մենակ Harvard, Stanford եւ այլն, եթե նույն այսպես մակարդակի բուհերը իրար հետ համեմատեք, ո՞նց եք այդ որոշման եկել, ո՞նց եք հենց կանգ առել Օքսֆորդի կրթական ծրագրի, ո՞նց է եղել ճանապարհը։ Մի փոքր կներկայացնեք, քանի որ վստահ մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին սա շատ հետաքրքիր է, հատկապես այն անհատներին, ովքեր որ Հայաստանից դուրս ուսումնառության հարց ունեն։ Իրականում նաև կարևոր էր, թե ինչքան նվա տվյալ համալսարանը անդրադառնում են առարկային, որը ինձ հետաքրքիր էր, մասնավորապես մեգա պրոյեկտների, գերխոշոր պրոյեկտների կառավարմանը։ Եվ ստեղ ուղղակի այդ երկու մոտեցումը համընկավ, թե առարկան, թե կրթական ծրագիրը, որը իմիջիայլոց ներդրվել է վերջերս, ես 7-րդ շրջանավարտների շրջանից էի, Դա որ թվական էր, Վահագն։ 2017 թվականին պատվիրվել էր ի սկզբանե Անգլիայի կառավարության կողմից, որպեսզի այն պետական ծառայողները եւ ոչ պետական ծառայողները, որոնք գործ ունեն մեգա պրոյեկտների հետ, անպայման անցնեն 6 ամսյա դասընթաց եւ միայն համապատասխան սերտիֆիկատ կամ լիցենզիա կամ դիպլոմ ստանալուց հետո իրավունք ունենան կառավարել կամ ընդհանուր մասնակցեն մեգա պրոյեկտների կազմակերպմանը, կազմավորմանը եւ կառավարմանը։ Հետագայում այդ հիմքի վրա ստեղծվել է նաեւ 2 տարվա տևողությամբ մեգա պրոյեկտների կառավարման մագիստրական դասընթացը, ծրագիրը, որից 1.5 տարին դասընթացներ եւ կես տարի դիսերտացիան։ Շատ լավ, քանի որ Օքսֆորդին անդրադարձ կատարեցին, կնշեք ամենակարևոր ու առանցքային այսպես գիտելիքը, փորձը, որը որ վերցրել եք, նաև կուզենամ ավելի շատ փափուկ հմտության, համատեքստում նշեք, որը որ նաև կուզենայիք մեր ռադիոլսողներն ու ռադիոդիտողները կիրառեին։ Իրականում 8 առարկա էր դասընթացի ընթացքում, որից մեկը շատ հոգեարազատ էր ինձ եւ նաեւ ձեր հարցին կարող եմ պատասխանել այդ առարկայի, այսպես ասած, կազմին անդրադառնալով, որը կոչվում էր System Engineering, այսինքն բարդ սիստեմների կառավարում եւ հաշվի առնելով որ նախորդ կրթությունս տնտեսագիտական կիբեռնետիկան նույնպես տարբեր համակարգերի եւ սիստեմների կառավարումն է, դրանց հաշմելուկներում նաեւ հետաքրքիր էր մոտեցումը, որ ցանկացած բան բաղկացած է hard եւ soft, փափուկ եւ կոշտ մասերից, եւ ամենաբարդ կառավարելի մասը դա փափուկն է, որը անդրադառնում են մարդկանց հետ շփվելուն, կառավարելուն եւ կազմակերպելուն, որտեվ շատ ժամանակ բիզնեսում շատ հեշտ է կոշտ մասը, որը սարքավորումներ, շենքեր,
եւ այլն, որը շատ արագ կարելի է ձեռք բերել, բայց այ ոնց կառավարել, որպեսզի ստեղծվի այն միջավայրը, որտեղ մարդիկ իրենց լավ զգան եւ ուզեն եւս բազմաթիվ անգամ գան ձեր բիզնես, դա ամենաբարդն է եւ դա տեսնում ենք առաջին հերթին օրինակ ծառայությունների ոլորտում, որտեղ կարելի է շատ գեղեցիկ ռեստորան կամ հյուրանոց կառավարել, չհասկանալ ինչով է տարբերվում մնացած նմանատիպ բիզնեսներից, որն է ձեր համեմատական առավելությունը եւ փորձել այդ որակը պահել հաստատուն եւ երկարաժամկետ, որը նույնպես շատ բարդ եւ հետաքրքիր խնդիր է։ Շատ լավ, շնորհակալություն Վահագն։ Հաջորդ կարևոր հարցը Armtech Impact Venture-ային ֆոնդի հիմնադիրն եք, այս գաղափարը ինչպես է ծնվել։ Սա նույնպես կապված է կրթության հետ եւ ես հասկացա վերադառնալով Հայաստան, որ եթե մենք ուզում ենք մեգա պրոյեկտներ իրականացնենք, մեզ պետք են մեգա մարդիկ եւ մեգա հայեր, եթե կարելի է այդպես ասել, եւ այդ մարդիկ միշտ չէ որ Հայաստանում են գտնվում եւ նույնիսկ եթե Հայաստանում են գտնվում, շատ արագ ի վիճակի են հնարավորություն ունեն փոխել իրանց տեղակայությունը, լինել այլ երկրներում եւ միշտ չէ որ իրանց կապող օղակները շատ են եւ ամուր են եւ որոշեցի ստեղծել ֆոնդ, որը առաջին հերթին կօգտագործի այդ մարդկանց պոտենցիալը եւ կկապի Հայաստանում ստեղծվող բայց գլոբալ միջազգային ծրագրերի հետ։ Նաև ցույց տալու համար, որ մենք ի վիճակի ենք Հայաստանում գտնվելով ստեղծվել մեգա պրոյեկտներ, բայց դրա համար անհրաժեշտ են հենց այդ ռեսուրսները, մարդկային ռեսուրսները առաջին հերթին, գիտելիք, փորձ, գումար, կապեր, այո։ Եվ մեր ֆոնդի մասնակիցները երկու ներդրում ունեն՝ գումար եւ ժամանակ։ Ամսական միջինում 8 ժամ եւ ավել եւ նաեւ գումար։ Այսինքն այս պարագայում իրոք կարելի է հաջողել, որտեղ ես չեմ հավատում, որ հեռավորության վրա կարելի է, չգիտեմ, թեկուզ հոգ տանել ձեր սեփական ընտանիքի մասին։ Պետք է լինել ընտանիքի կողքին, երեխաների կողքին, պրոյեկտների կողքին, միշտ չէ, բայց գոնե այդ հոգևոր մտավոր ներդրումը պարտադիր է ֆինանսական ներդրումը ավելի էֆեկտիվ դարձնելու համար եւ ընդհանրապես որպեսզի պրոյեկտները հաջողեն, որովհետեւ այդ խնդիրը մենք ունենք եւ շատ հետաքրքիր պրոյեկտներ գալիս են եւ վստահ եմ անցնում են մեր կողքով, որովհետեւ մենք երկրում ի վիճակի չենք այդ պրոյեկտները վերցնելու, զարգացնելու եւ ընդհանրապես հասկանալու այդ հնարավորությունները։ Դրա համար այն մարդիկ, որոնք որ Հայաստանում չեն, պետքա որոշակի ֆինանսական, տնտեսական, էմոցիոնալ եւ տարբեր կապերով կապված լինեն երկրի հետ, որովհետեւ մենք այստեղ կարողանանք նշանակալի եւ դրական ազդեցությամբ պրոյեկտներ իրականացնել։ Շատ լավ, այստեղ հաջորդ կարևոր հարցն եմ տալիս, քանի որ ձեր խոսքի մեջ բավականին շատ նշեցիք Վահագն, կապերի մասին, հա, նետվորքի մասին, ընդհանրապես հաջողելու համատեքստում, որովհետեւ վստահաբար կարող ենք ասել, որ Օքսֆորդի երևի ամենակարևոր մրցակցային առավելություններից մեկն էլ ըստ էության կապերն էր, հա, այն միջավայրը, այն մարդիկ, անհատները, ում հետ դուք հաղորդակցվել եք։ Մի փոքր կնշեք, ինչքանով է ձեզ համար կարևոր կապերը եւ ամենակարևոր հարցը, ինչպես եք դա օգտագործում։ Անկեղծ ասած, մեր հայկական Օքսֆորդի Հայաստանի համայնքը այս պահին ավելի կապված են ծրագրերի հետ, որոնք իրականացվում են եւ ավելի շատ կարելի ասել այս network-ը ավելի ազդեցիկ է իմ համար կամ իմ նախաձեռնած ծրագրերի համար։ Այդ առումով շատ հետաքրքիր տենց սիներգիա ստացվեց, չնայած բոլորս սովորել ենք տարբեր ծրագրերում, բայց հայկական համայնքը Օքսֆորդի շրջանավարտների ավելի ազդեցիկ է, քան ավելի շատ է օգտագործում այդ կապերը, քան այն կապերը, որ ձեռք ես բերել Անգլիայում սովորելու ընթացքում։ Շատ լավ, այսինքն նաև ներգրաված են ձեր բոլոր ծրագրերում, կրթական ծրագրերում ու այն մեծ մեգա պրոյեկտներում, որի մասին որ նշեցիք։ Այո, հիմա ֆոնդը իրականում այս պահին ինքը, չգիտեմ, միջազգային չափանիշներով մեծ չի, բայց մեր անդամներից ունենք երկու մասնակից, որոնք ներդրում են իրականացնել ֆոնդում, եւ նաեւ ավելի շատ մասնակիցներ ներգրաված են Երևան Business School-ի կրթական ծրագրերում, որտեղ այդ պոտենցիալը օգտագործելը նաև այս ծրագրերի նպատակներից էր եւ շատ ուրախ եմ, որ
ստացվել է, որ այդ իրանց ներգրավումը գնալով ավելանում է թե ծրագրերի կազմավորման, թե հետագա կառավարման եւ իրենց մասնակցությունը ապահովելու առումով։ Շատ լավ, հաջորդ կարևոր հարցը արդեն Երևան բիզնես դպրոցի մասին, հա։ Էլի ինքը եւ կրթությանն է առնչվում եւ ոլորտի զարգացմանը, ինչ է ինքը ենթադրում, միտքը ինչպես է ծագել, ովքեր կարող են դիմել, ինչ ծրագրեր եք իրականացնում։ Իրականում կարծում եմ կարիք կա նոր բիզնես դպրոցների ստեղծման, որովհետեւ կարիք կա իրականում կիրառելի, հա, այդ գիտելիքների ստացմանը, մեր ոնց որ մոտոնա education with purpose, միանշանակ, այսինքն նպատակային կրթություն եւ նպատակով կրթություն հասկանալով ինչի համար է այդ կրթությունը ստանում, մենք սկսել ենք կարճ ծրագրերից, անձամբ ես եմ դասավանդում փոքր միջին բիզնեսի վարկավորում եւ նաեւ այս տարի ստացել ենք միջազգային որակավորում European Financial Planners Association-ի կողմից, առաջինը Եվրոպայից դուրս, եւ ստեղ համագործակցում ենք Հայաստանի բանկերի միության հետ։ Մենք իրականացնում ենք դասընթացները, բանկերի միությունը հանդիսանում է European Financial Planners Association-ի գործընկերը Հայաստանում եւ նաեւ կազմակերպում է քննությունները։ Դասընթացները նախատեսված են ներդրումային մասնագետների համար եւ ոչ միայն ներդրումային մասնագետների համար, որոնք մասնակիցներ, որոնք ընդհանրապես մասնագիտական առումով ներդրումների հետ կապ չունեն, բայց իրականացնում են տարբեր տեսակի ներդրումներ կամ ոլորտը հետաքրքիր է, որտեղ ոլորտը զարգացող ոլորտ է Հայաստանում եւ մարդիկ կարիք ունեն ավելի հիմնավոր գիտելիքների։ Ինքը արդյունքում ստանում ես միջազգային սերտիֆիկատ, որը ամբողջ Եվրոպայում կարող եք կիրառել հետագա ձեր գործունեության ընթացքում եւ շարունակում ենք այս ուղղությունը, փորձում ենք նոր դասընթացներ ստեղծել, հա, դիզայն անել, նաեւ մեր գործընկերների հետ Եվրոպայից, մասնավորապես աշխատում ենք Լյուքսեմբուրգի European Financial Planners Association-ի մեր գործընկերների հետ։ Հրաշալի է, Վահագն, այսինքն ովքեր կարող են դիմել, ինչպես կարող են դիմել կամ օրինակ նույն նշեցիք, որ սերտիֆիկացում են անցնում, սերտիֆիկատներ են տրամադրվում, ձեր փորձառությամբ ելնելով քանի տարի է դպրոցը արդեն շուկայում գործունեություն է ծավալում։ Դպրոցը ակտիվ 2 տարի է գործունեություն ծավալում, բայց սերտիֆիկացիոն ծրագիրը սկսել ենք այս տարի, տարվա կեսից կարելի ասել, բայց մի տարի աշխատել ենք, որպեսզի ադապտացնենք այդ ծրագիրը հայկական պայմաններին, որտեղ հնարավորություն ունենք ծրագիրը դասավանդել նաև հայերեն եւ այլ լեզուներով, ռուսերեն, ֆրանսերեն եւ այլն, որը հնարավորություն է տալիս նաև ընդգրկվել ավելի լայն շրջանակներ, որտեղ միջազգային սերտիֆիկացված կուրսերի մեծամասնությունը անգլերեն են եւ հեռակա են։ Մեր պարագայում 70% արկա, հա, այնց օֆլայն անցնում դասընթացները, որը հնարավորություն տալի նաև մասնագետների միմյանց հետ շփվելու։ Այո, հաղորդակցել։ Բացի դրանից, երբ որ աշխատող մարդկանց համար շատ բարդ է, այտենց ինքնուրույն on-line մարդիկ հոգնում են եւ միջավայր է ստեղծվել, որտեղ որ կարող են գալ շփվել դասընթացավարի հետ, հարցեր տալ եւ նաեւ կիրառելի գիտական նաեւ network-ի ըստեյության իրենք էլ իրար հետ են, չէ՞, ծանոթանում, կապեր հաստատում, համագործակցում։ Իհարկե, նաեւ աշխատանք են գտնում արդյունքում, ունենք նաեւ ուսանողներ, որոնք մասնակցում են եւ շատ դա ողջունելի է եւ մենք էլ հնարավորինս համապատասխան պայմաններ ենք ստեղծում ուսանողների համար, իրենց համար իդեալը կնա նաեւ շփվում են այն մարդկանց հետ, ովքեր, չգիտեմ, ներդրումային ընկերության տնօրեններ են, Prime Bank-ի ուղղության ղեկավար են եւ այլն եւ այլն։ Շատ լավ, իսկ ինչպես են դիմում, Վահագն։ Դիմում են, հայտարարում ենք Երևան Business School-ի Facebook-ի եւ LinkedIn-ի էջերում եւ կարող են դիմել։ Այսինքն տարվա մեջ ընթացիկ այսպես դասընթացներ կան, իրենք յուրաքանչյուր դասընթացի մասով կարող են ներգրավել։ Կարելի ասել ամեն ամիս ունենք հայտարարություն եւ նաեւ հիմա մի եվրոպական բիզնես դպրոցի եւ FPA Լյուքսեմբուրգի հետ նոր հատուկ ծրագիր ենք մշակել, որը անցնելու է դրսում Լյուքսեմբուրգում եւ Ֆրանսիայում, Փարիզում, որտեղ ներգրավված են միջազգային ընկերությունների ղեկավարներ, օրինակ, չգիտեմ, European Investment Bank-ի Sustainability ղեկավարը, ֆինանսական տեխնոլոգիաների հայտնի մասնագետներ, նաև ունենք հրավիրյալ հետաքրքիր հյուր, որը Louis Vuitton-ի 10 տարվա
ղեկավար է եղել, հետո Hennessy-ում եղել կարելի, որը շատ leadership-ի մասին է ասելու, սա էլի նախատեսված է շատ ղեկավարների համար, բանկերի, ներդրումային ընկերությունների եւ ապահովագրական ընկերությունների համար, սա մի նոր ուղղություն է, որը մոտակա ժամանակներ կհայտարարենք։ Շատ լավ, բավականին հետաքրքիր է ու ամենակարևորը, որ մենք կարողանում ենք Հայաստանում ունենալ իսկապես այսպես արդիական կրթություն, հատկապես միջազգային փորձի, միջազգային գիտելիքի ինտեգրացիայի միջոցով։ Վահագն, նշեցիք, որ շատ այսպես կենտրոնացել եք մեգա նախագծերի վրա ու այստեղ շատ կարևոր է մենեջմենթի կառավարման կտորը, հա։ Կնշեք այն ամենակարևոր այսպես բացերը, որ մենք Հայաստանում ունենք, միշտ ասում ենք, չէ, պետք է մեծ մտածել, պետք է մեծ գաղափարներ կյանքի կոչել, պետք է միջազգային շուկա դուրս գալ եւ այլն, այսպես պետքեների շարք ունենք, բայց ի՞նչն է մեզ պակասում ու նաեւ այստեղ ինչ առանցքային գիտելիք կա, որ մենք պետք է ունենանք մենեջմենթի տեսանկյունից, քանի որ ինչպես նշեցիք, մեգա նախագծերը պահանջում են նաեւ մեգա կոորդինացում ու մեգա կառավարում։ Մեգա նախագծերը առայժմ ոնց որ մեր մոտական նպատակների մեջ են։ Մենք սկսել ենք, եթե վերադառնանք Armtech Impact Venture-ային ֆոնդին, ֆոնդի նպատակն է առաջին փուլում ներգրավել մասնագետներ տարբեր ոլորտներից, որոնք իրանց հմտությունները կբերեն նմանատիպ ծրագրեր իրականացնելու համար։ Եվ օրինակի վրա բերեմ առաջին մեր ներդրումը դրական ազդեցությամբ ներդրումը լուծում է խուլերի եւ լսողության խնդիր ունեցող մարդկանց խնդիրները, այսինքն նրանք հնարավորություն են արդեն հաղորդակցվելու, ստանալու եւ փոխանցելու ինֆորմացիա, այսինքն ձայնը վերածում է ժեստերի լեզվի, ժեստերի լեզուն հետագայում ձայնի, նաեւ իրականացնում ենք on-line տիրույթում ենթադրենք վեբսայթերի ադապտացիա խուլերի համար, կա նմանատիպ ստանդարտ վեբսայթերի միջազգային ստանդարտ, որտեղ կա AAA, AAA եւ եռակի A-ը նշանակում է, որ edge-ը նաեւ հասանելի է կամ հասարակական ծառայությունը հասանելի է նաեւ խուլերի համար կամ լսողության խնդիր ունեցողների համար։ Հիմա տեսեք, լինելով Հայաստանում մենք ունենք մոտ 7000 խուլ, հա, տարբեր տենց տվյալներով, բայց աշխարհում կա մոտ 466 միլիոն։ Այսինքն մենք երկու նպատակ ունենք։ Առաջինը մեր համար շատ կարևոր է լուծել Հայաստանում այդ խնդիրը, եւ մենք սկսել ենք արդեն մոտ 3000 ժեստերի թվայնացում հայերենի, ստեղծում ենք բառարան, որը հետագայում կարող ենք օգտագործենք նաեւ կրթական նպատակներով եւ նաեւ դրա հիմքի վրա ստեղծել որոշակի ալգորիթմներ։ Մասնավորապես հիմա փորձում ենք տարբեր տեքստեր, մասնագիտական եւ ոչ մասնագիտական ադապտացնել, որտեվ իրանց ընկալումը մի քիչ տարբեր է, իրանք ավելի պատկերներով են ընկալում, քան ծրագիրը ինչ փուլում է Վահագնը, ինքը արդեն շուկա եք դուրս բերել, թե ոնց որ ծրագիրը արդեն պատրաստ է, այսինքն եւ անգլերենում ունենք մի քանի լեզու ինտեգրած, American Sign Language, գերմաներեն, ֆրանսերեն, կորեերեն։ Հիմա հայերենն ենք սկսում, բայց հայերենը ոնց որ այն ամենասկզբնական մակարդակն է, որտեղ մինչեւ ալգորիթմը ամբողջությամբ աշխատի, պետք է ունենանք որոշակի գրադարան, բառերի, բառակապակցությունների հետագայում ուսով եմ նաև նախադասությունների տվյալներ դատայում։ Մենք այս ուղղությունը սկսել ենք արդեն եւ հիմա արդեն պատրաստ ենք որոշակի սիմուլյատորներ ենք սարքել, մենք այտենց դրեցինք կանոնը մասնավորապես հասարակական ծառայություններ եւ ֆինանսական ծառայությունների օրինակ, չգիտեմ, մեքենայի առք ու վաճառք կամ սովորական հաշվի բացում, որը իրականում մեծ խնդիր է։ Անշուշտ։ Եվ սա տենց հաղորդակցման տենց խոչընդոտ է հաղթահարում եւ արդեն ունենք առաջարկներ, սպասում ենք պատասխանների, նաեւ հիմա ուզում ենք դուրս գանք ամերիկյան շուկա, որտեղ առաջարկենք այս AAA adaptation-ը։ Եվ տարբեր երկրներում պետական մակարդակով արդեն կարելի ասել պարտադիր է, որ ամենակիչը հասարակության լայն խավերին հասանելի լինեն ծառայությունները, թե մասնավոր հատվածի, առավել եւս պետական հատվածի ծառայությունները։ Ինչի համար այս օրինակը բերեցի, որ մի կողմից ունենք փոքր հայկական շուկա, բայց մյուս կողմից ունենք մեծ միջազգային շուկա։ Հայկական շուկան փոքր լինելով մեզ հնարավորություն է տալի պիլոտավորել որոշակի գաղափարներ։ Հասկանալ ինչ խնդիրներ կա, ինչ բացեր կա, այո։ Որտեղ մենք ամեն փուլում շփվում ենք այն մարդկանց հետ, որոնք այդ խնդրի կրողն են։ Այսինքն մենք վալիդացնում ենք հենց խուլերի համայնքի հետ, ժեստերի թարգմանիչների հետ
եւ այս առումով մեզ ավելի հասկանալի է դրսի շուկան, չնայած 2 տարի ընկերության հիմնադիրը, որը կոչվում է Salute, աշխատել է Ամերիկայի խուլերի ասոցիացիայի հետ։ Հիմա մենք փորձում ենք այդ փորձը բերել Հայաստան եւ նույն մոտեցումով փորձել զարգացնել Հայաստանում այդ ուղղությունը։ Նույնը կարելի է, չգիտեմ, այդ նույն պրոյեկցիան կրթության ոլորտում, երբ որ սկսում ես աշխատել միջազգային կրթական հաստատությունների հետ, սկսում ես շատ բաներ սովորում ես եւ պատրաստ ես ինչ-որ մի փուլում սեփական ինչ-որ պրոդուկտ, սեփական ծառայություն զարգացնելու համար։ Այս առումով շատ կարեւոր է դրսի հետ շփումը եւ այդ փորձը բերել հարմարեցնել Հայաստանում, բայց միևնույն ժամանակ նաեւ փորձել ինչ-որ մի բան տալ, որտեվ մեր պարագայում օրինակ ազդեցության կառավարման այդ հմտությունները մենք փորձում ենք նաեւ դասավանդել, կիրառել հենց մեր ներդրողներին։ Այսինքն այստեղ 2 կողմանի շարժում է եւ այս առումով բոլորը շահում են։ Եվ պետքա համաձայն եմ ձեր հետ, պետքա գլոբալ մտածել, բայց ամեն ինչ սերմից է սկսում, ինչ որ առաջին սերմը դնել, առաջին քայլից եւ միջավայրից, որտեվ եթե միջավայրը դրական չի եւ չի նպաստում այդ սերմի ծլելուն եւ մեծանալուն եւ ինչ որ բերք տալուն, շատ ժամանակ այտենց մնում է եւ ոչ մի արդյունք չկա։ Եվ նաեւ շատ կարեւոր է հասկանալ թե ում համար է անում այդ ծրագիրը, որտեվ հիմա մի տեսակ կա sense ստարտափերի շրջանում այդ անունը դրել են ոսկու տենտ, այդ զալատայ լիխարատկան, որը բոլորին թվում է, որ հեսա շատ արագ իրենք միլիոններ են աշխատելու եւ մեկ-մեկ չեն գիտակցում, որ դա իրական բիզնես է, թեկուզ ստարտափ անունն է, բայց ինքը բիզնես է, ինքը ունի ֆինանսներ, պետքա կառավարման հմտություններ, պետքա շփման հմտություններ, ձեր ասած կապեր, գիտելիքներ, մտահորիզոն, որ շատ կարևոր է, որպեսզի դուք հաջողեք։ Իսկ Վահագն, հաջորդ կարևոր հարցը ինձ մոտ առաջացավ, ինչպես եք ընտրել խնդիրը։ Տեսեք, աշխարհում ըստ էության բավականին շատ այսպես խնդիրներ կան, որոնք կարելի է վերցնել, լուծումներ առաջադրել եւ ծրագիր նախագիծ սարքել։ Շատ կարևոր իրականում նաեւ սոցիալական խնդիր եք վերցրել խուլերի եւ համրերի թեման, բայց ինչից է առաջացել այսպես միտքը կամ ինչն է եղել կարևոր նախապայման, որ հենց որոշել եք ձեր այս փուլում, ռեսուրսները այս խնդրի վրա կենտրոնացնել։ Ասենք, մինչև ֆոնդի ստեղծելը մոտ 7 տարի աշխատել եմ ՄԱԿ-ի գրասենյակում սոցիալական ներդրումների որպես փորձագետ, թե Հայաստանի, թե դրսի ոնց որ ՄԱԿ-ի գրասենյակների հետ աշխատել եմ եւ ծրագրեր են կարել, որից մեկը էլի սոցիալական ռեգիոնալ ներդրումային venture fund-ի ստեղծումն էր։ Մյուս պրոյեկտները վերաբերվում են սոցիալական պարտատոմսերին, որը իրականում արդյունքի վրա վճարման մեխանիզմ է, ոչ թե ինչ-որ բան թողարկում ես, բայց դեպի առանձին հաղորդման թեմա է։ Նաև Հայաստանում շատ չբացահայտված ու շատ չհասկանալի։ Հա, իրականում մի քանի շատ նեղ թիրախային խմբեր գիտեն այդ ոնց որ եւ թեմայի եւ իր ազդեցության եւ կարեւորության մասին։ Իրականում կարևորը չբարթացնելն է, նույն ինչ-որ սկսել փոքր բաներից, որտեղ երբ որ մեծ խնդիրներից խոսալ, սկսում են ինչ որ մեծ ռիսկերին անդրադառնալ, բայց եթե տեղին այդ համեմատությունը, երբ որ կա հաց ու պանիրի խնդիր, պետք չի խոսել խմորեղենի վրայի, չգիտեմ, ինչ-որ մի հատ խնձորի կարամելիզացիայի խնդրեմ, էլի մենք այսօր ունենք խնդիր, որը պետք է լուծել, եւ ընթացքում կգնանք, երբ որ մի քիչ ավելի ոնց որ մեծացավ ազդեցությունը, այդ ժամանակ կմտածենք դրա մասին։ Եվ արդյունքում հասկացանք, որ չկա ֆոնդ, որը հենց սաղմնային այդ սկզբնական փուլում կօգնի ստարտափերին, որպեսզի իրանք հասկանան իրենց հետագա երկար ճանապարհը եւ նաեւ չշեղվեն հենց այդ դրական ազդեցության ոնց որ նպատակից, որտեղ դա շատ բարդ է։ Եվ նաեւ մի հետաքրքիր ոլորտի անդրադարձանք, որը կոչվում էր աջակցող տեխնոլոգիաներ։ Իրականում դա մի ոլորտ է, որը ցանկացած բան այդ ոլորտում եթե իրականացնում ես, դա ունի դրական ազդեցություն, դա պետք չի հասկանալ, որոշել դա դրական է թե չէ, որը վերաբերում է մարդկանց լսողության, տեսողության, շարժունակության, հոգեկան առողջության հետ, եւ ամեն 10-րդը ունի դրա կարիքը։
օրինակ ակնոցներ աջակցող տեխնոլոգիա, ուղղակի low tech է, ինքը տենց high tech կամ middle tech տեխնոլոգիա չի, եւ փորձեցինք այդ ոլորտը զարգացնել, ինկուբացիոն ծրագիր արեցինք, ակսելերացիա արեցինք, չգիտեմ, գրեցինք այդ համապարփակ զարգացման ծրագիր, որը հույսով եմ մի օր կունենանք մարդիկ, որոնք կուզեն այդ մեծ մեգա գլոբալ պրոյեկտը իրականացնել, որտեղ այդ աջակցող տեխնոլոգիաների զարգացումը ես համարում եմ գլոբալ մեգա պրոյեկտ կարող է լինի Հայաստանի համար, որտեղ ցավոք սրտի մենք ունենք շատ խնդիրներ, նաև պատերազմից հետո եւ վերականգնողական խնդիրներ, այո։ Եվ նաև դա կարող է հնարավորություն տա այդ ուղղությունը Հայաստանում զարգացնել եւ նաև առաջարկել այդ ծառայությունները մյուսներին։ Սակայն հասկացանք, որ այդտեղ շատ քաղաքական, միջազգային, չգիտեմ, տարբեր ինչ որ անհայտներ կար եւ որոշեցինք այդ մեծ մեգա պրոյեկտի կտորը վերցնել։ Մի քանի կտոր իրականացնել, որից մեկը հենց ֆոնդն էր, մյուսը հենց ինչ որ կրթական մի հատ միավոր ստեղծելն էր, որտեվ Երևան Business School-ում նաև միջազգային սերտիֆիկատներ ենք տալի այդ environmental social governance ուղղությամբ, որը էլի դրական ազդեցությամբ մի մաս է։ Փորձում ենք այս պահին գտնել մարդիկ, կազմակերպություններ, թե տեղական, թե միջազգային, որոնք կուզենան այդ ընդհանուր նկարը, հա, նկարի մեջ տեղավորվել եւ որոշակի էներգիա կիսել, մասնակցել այդ ամեն ինչին, որտեվ այստեղ այս փոքր պրոյեկտներով, որը ընդհանուր է համակարգի մի մասն է, մենք փորձում ենք հիմնավորել նաեւ, որ դրա հնարավորությունը կա, օրինակ այդ նույն սալյուտով կամ հիմա օրինակ մյուս ծրագիրը կույրերի խնդիրալուծում, երրորդ ծրագիրը օրինակ կիբերանվտանգության միջազգային ծրագիր է, որը վերաբերվում է երեխաների անվտանգությանը թվային տիրույթում, երրորդ պարագայում օրինակ մենք ադապտացնում ենք միջազգային փորձը, որտեղ հասկանում ենք, որ հաջորդ խնդիրը կարող առաջանա, չգիտեմ, Հնդկաստանում, Չինաստանում, Լատինական Ամերիկայում, եւ շատ բարդ է այդ խնդրին արձագանքել լինելով մենակ տեղական ռեսուրսների հիմնված ստարտափ կամ պրոյեկտ։ Բայց սա ավելի շատ venture-ային պրոյեկտ չի, սա այտենց դրական ազդեցության պրոյեկտ է, որը նաև sense ացենցիալ արբանյակ պրոյեկտ է կարելի ասել։ Երևի փորձեցի կապել այդ երկուսը իրար, իրականում եւ ոլորտներն են հետաքրքիր եւ նաեւ հայ ես դրա մասին եմ ուզում նշել, որ իրանք իրար հետ շատ փոխկապակցված են եւ նաեւ սնուցում են, որովհետեւ ֆոնդը կապված է կրթության հետ, կրթությունը կապված է ոչ միայն կրթելուց նաեւ խնդիր լուծելուց հասարակության մեջ եւ ինքը այսպես մասնիկները ոնց է, չէ, նույն բան ֆիզիկայի մեջ միանալով իրականում մեծ ազդեցություն են ունենում։ Ուզում նախավերջին կարևոր հարցը տամ, Վահագն, վստահաբար շատ շփվում եք երիտասարդների հետ, ձեր կրթական ծրագրերի շրջանակում, ներդրումների մասով եւ այլն։ Ինչ խորհուրդներ կտաք կամ ինչ կարևոր գիտելիք փորձառություն է անհրաժեշտ վերցնել այսօր գործարարության ոլորտում հաջողելու համար, կամ այլ կերպ եթե վերաձևակերպեմ հարցը, եթե Վահագն հանդիպեր 20 տարի առաջվա Վահագնի հետ, ինչ խորհուրդ կտար։ Ինչ կուզեիք իմանալ, որ ավելի, չգիտեմ, ուշ եք իմացել կամ շատ լավ կլիներ, որ դուք դրա մասին իմանայիք, օրինակ 18-19 տարեկանում։ Իրականում իմանալը եւ կիրառելը երկու իրար հետ փոխկապակցված բաներ են եւ դու գիտելիքը յուրացնում ես փորձի հետ մեկտեղ։ Իմ մոտ մոտեցում եղել է, երբ որ դու հասկանում ես, որ կա խնդիր կամ կա հնարավորություն, որով քեզ հետաքրքիր է զբաղվելը եւ ամեն ինչ չի, որ ի սկզբանե դու կարաս ենթադրես, թե ոնց կգնա այդ ճանապարհը կամ քո պլանները ոնց կիրականանան կամ չեն իրականանա։ Դրա համար հիմնական ամենալավ սովորելու տարբերակը փորձելն է։ Երբ որ դու փորձում ես, դու իրականում նաև գիտակցում ես արդյոք դա քո հնարավորությունների շրջանակներում է, արդյոք դու իրականում ուզում ես այդ ամեն ինչ անել, թե չէ։ Եվ նույն դասընթացների ժամանակ բերում ենք տարբեր ստատիստիկաներ, որ առաջի հարցս լինում է, երբ որ ձեռներեցության դասընթացներ եմ տալիս տարբեր համալսարաններում, եւ առաջի հարցը թե ինչի համար եք ուզում զբաղվել բիզնեսով, ինչ եք ուզում ստեղծել բիզնես։ Հիմնականում ուզում ենք շատ փող աշխատենք, ուզում ենք անկախ լինել, ուզում ենք անել ինչ որ մենք ենք ուզում, բայց իրականում շատ քիչ տոկոս, ենթադրենք ընդհանուր մոտ 2-ից, եթե չեմ սխալվում, մոտ 2-ից 3%-ն է, որ $1 միլիոն աշխատում են,
երբ որ դու սկսում ես բիզնես, դու բոլորից կախված ես, որտեղ դու հարկայինից կախված ես, մատակարարից կախված ես, քո հաճախորդից կախված ես, գործընկերներից կախված ես, եւ երրորդը եթե ուզում ես ազատ լինել, իրականում դու ես որոշում, որ պետք է շաբաթ կիրակի 24 ժամ աշխատես, բայց դու ես որոշում։ Հիմա եթե այս ամեն ինչից հետո իրոք ուզում ես եւ մյուս բանը, որ ուզում ես դու քո ղեկավարը լինել, նաեւ լինել ղեկավար, եթե ուզում ես ուղղակի քեզ հետաքրքիր է ղեկավարել, որովհետեւ դու սիրում ես այդ իշխանությունը, այդ դեպքում պետք է որոշ դեպքերում նաև ակն առաջնորդել, որտեղ կարող ենք նաև նշել բիզնեսներ, որտեղ որ դու իրականում այդ ծառայող առաջնորդի կերպարն ես կրում եւ ըստ էության ուղղորդում ես առաջ ես տանում եւ ոչ թե ավելի այսպես չոր մենեջմենթի սկզբունքներով ես առաջնորդվում։ Ես շատ սիրում եմ այդ արտահայտությունը, որ դու իրականում մատուցում ես առաջնորդության ծառայություն եւ դա չի նշանակում, որ դու վերևում ես, դու կարող ես առաջնորդել, բայց այդ մեծ պատասխանատվությունը ցանկացած ղեկավարելու ինչ որ մի հատ գործառույթ, որ դու վերցնում ես քո վրա, դա մեծ պատասխանատվություն է եւ եթե դու ուզում ես իշխանություն փառք եւ պատիվ, որը քոնը չի, հա, հասցումն է, այդ դեպքում դու պարտվելու ես կամ լինելու դրա համար պետք է ի սկզբանե հասկանալ, թե ինչի համար ես դու անում, ինչա դա քո համար կարեւոր եւ նաեւ քո հմտությունները ճիշտ գնահատել եւ փորձել առավելագույնը ստանալ քո հմտություններից, քո կարիքներից, քո հնարավորություններից, նաեւ ստե կարեւոր է քո էմոցիոնալ կապը այս ամեն ինչի հետ եւ որտեւ ամեն ինչից տալիս ես երկու բան, ստանում ես երկու վերադարձ, տալիս ես ինչ-որ էներգիա, որը նյութական է եւ էմոցիոնալ է, եւ ստանում ես հետ այդ երկուսը։ Այո։ Հիմա մարդկանց համար տարբեր կարևորություն ունեն եւ տարբեր հնարավորություններ ունեն տալու եւ վերցնելու։ Շատ լավ, այսինքն կարող ենք ասել, որ անընդհատ փորձել, եթե այսպես փորձի արդյունքում սովորել, ու նաև շատ կարևոր բան ասեցիք, այդ տալու եւ վերցնելու գաղափարը, որ գործարարության մեջ այդ շատ կարևոր է այդ սիներգիան, փոխօգնությունը, մենք այդպես ենք ձևակերպում, որ պետք է տալ, որ նաև ստանալ, այսինքն միայն այդ բանի հայկական այսպեսի միտք կա, չէ, ուրախի պես միայն ինձ մոտեցումով չառաջնորդվել։ Ու վերջին հարցը եմ ուզում տալ, Վահագն, կա գիրք, որը որ շատ մեծ ազդեցություն է ունեցել ձեր մտածողության, վարքագծի կամ ընդհանրապես ձեզ շատ տպավորել է, որի մասին կուզենայի կիսվել։ Կարող է մասնագիտական չլինել։ Գիրքը իրականում եթե շատ առաջ գնանք, այն գիրքը, որ կամ հեքիաթը, որը փոքր ժամանակ ազդեցություն ամենակարևորն է նաև հեքիաթները։ Հեքիաթներից Անահիտը, որովհետև կապ չունի թե դու այսօր ինչ վիճակում ես գտնվում, դու պետք է ունենաս ոչակի հմտություններ եւ նաեւ ավելի լայնն է, հա, ասենք հեքիաթի մեջ եթե մարդը մի բան ուներ բոլոր հնարավորությունները եւ մի բան հայտնվեց շատ վատ պայմաններում եւ իր հմտությունները օգնեց իրան այդ վիճակից դուրս գալ։ Այսինքն իմ համար օրինակ այդ հեքիաթի հետ բանը ոնց որ միտքը, հա, շատ կարևոր է, որովհետև կապ ունի թե դու ոչ թե քո այսպես ասած այս պահին դու քո վիզիտ կարտի վրա ինչա գրած, այլ կապ ունի դու ներսից ով ես, ինչ հմտություններ ունես եւ այդ ներքին ոնց որ բովանդակությունը ավելի կարևոր է եւ ավելի երկարաժամկետ է, քան այս պահին դու որտեղ ես գտնվում, ինչ ես ղեկավարում կամ ինչ հնարավորություններ ունես, որտեղ մի օրում կարող է այդ ամեն ինչը միանգամից շուռ գա եւ դու պետքա պատրաստ լինես բոլոր միջավայրերում լինես նույն Վահագն Ոսկանյանը, լինի դա բակում, լինի դա բանակում, լինի դա աշխատատեղում, լինի դա ընտանիքում, որտեղ ինչը լինի քո մասնագիտական անվանումը, դու դրանից վերև ունես ավելի մեծ առաքելություն եւ շատ կարեւոր է գտնել այդ առաքելությունը, որից հետո արդեն կարաս մտածես քո տեսլականի, քո խնդիրների, քո կարճաժամկետ, երկարաժամկետ ծրագրերի եւ սա այլ է շատ կարեւոր բան, որ շատ բարդ է, երբ որ, չգիտեմ, շատ տենց օրինակներ կա, որ ամենաբարդ հարցը, երբ որ երեխադ քեզ հարցում է դու ով ես։ Եվ եթե դու կարող ես այդ հարցին պատասխանես, ուրեմն դու եթե վերադառնես քո հնարավորությունները ու քո առաքելությունը կկարողանաս իրականացնես։
Հրաշալի, բավականին կարևոր առանցքային, այսպես ուսանելի մտքով ամփոփեցինք, շնորհակալություն շատ Վահագն, բավականին հետաքրքիր բազմաբովանդակ զրույցի համար մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ուզում եմ հիշեցնել, որ գործարար ալիքի եթերում անդրադարձ էին կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին, իմ հյուրն էր Վահագն Ոսկանյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն եւ հիշեցնեմ, որ Վահագը հանդիսանում է Armtech Impact վենչուրային ֆոնդի հիմնադիրը, Երևանի բիզնես դպրոցի հիմնադիրը, Օքսֆորդի հայաստանյան շրջանավարտների ակումբի անդամը։ Խոսում էինք այսօր ավելի շատ շեշտը դրեցինք ներդրումների կրթության, նաև ձեր նախագծերի վրա, որը որ շատ կարևոր է եւ ըստ էության ձեզ կարող են գտնել, ձեզ հետ կապեր հաստատել LinkedIn-ով, Facebook-ով, նաև ձեր ընկերությունների հետ եւ վստահ ենք, որ հաջորդ հանդիպումների ժամանակ արդեն ձեր այս վերջին նախագծի մասին, որը բավականին կարևոր խնդիր է լուծում, դրա մասին անդրադարձ կկատարենք։ Շնորհակալություն Ռավիլի համար եւ շատ հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար եւ իհարկե բոլորը կարող են գալ միանալ ծրագրերին եւ իրենց ուրույն բերել ցանկացած դրական ազդեցությամբ նախագծերին։ Շնորհակալություն։